Մեծար Գոպան Վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2016-2020 թվականներին պատերազմական գործողություններին մասնակցած գործազուրկ անձանց մասնագիտական ուսուցման և զբաղվածության աջակցության ապահովման ծրագիրը, համաձայն որի աջակցելու ենք, որպեսզի պատերազմի մասնակից գործազուրկ անձինք կարողանան համալրել գործատուների մոտ առկա թափուր աշխատատեղերը։ Ծրագիրն ունի 3 բաղադրիչ, առաջինը վերաբերում է մինչև 5 ամիս տևողությամբ ուրեմն շահառուի մասնագիտական ուսուցմանը, որը պետք է տեղի ունենա կամ գործատուի մոտ, կամ իր կողմից ընտրված ուսումնական հաստատությունում, կամ միասնական սոցիալական ծառայության կողմից առաջարկվող ուսումնական հաստատությունում կամ կազմակերպությունում, գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով։ Երկրորդ բաղադրիչը վերաբերում է գործատուի մոտ ուրեմն փորձաշրջանին 3 ամիս տևողությամբ, և երրորդ բաղադրիչը, երբ որ գործատուն ըստ էության համարում է, որ մասնագիտական ուսուցման և փորձաշրջանի կարիք չկա, միանգամից ընդունում է աշխատանքը և ստանում է միանվագ փոխհատուցում։ Ծրագրով առաջարկվում է տրամադրել աջակցությունը հետևյալ չափերով. ուսուցման ամբողջ ժամանակահատվածի համար մինչև 5 ամիս տևողությամբ, ուսման վարձի փոխհատուցում ամսական կտրվածքով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով, կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով, և այդ մասնագիտական ուսուցման գործընթացը անցնելուց հետո կնքվում է աշխատանքային պայմանագիր 1 տարի ժամկետով, և ամսական կտրվածքով գործատուին առաջարկում է տրամադրել գումար առավելագույնը 50,000 դրամի չափով շահառուի աշխատավարձից հաշվարկող եկամտային հարկը, դրոշման նշային վճարը և օրենքով սահմանված դեպքում սոցիալական վճարը փոխհատուցելու համար։ Երկրորդ բաղադրիչը գործատուի մոտ աշխատանքային փորձառություն կազմակերպելու դեպքում առաջարկվում է գործատուին տրամադրել փոխհատուցում շահառուի աշխատավարձի վճարման համար նվազագույն ամսական աշխատավարձի չափով, ամսական կտրվածքով 3 ամիս տևողությամբ, և շահառուի աշխատավարձից հաշվարկող եկամտային հարկը, դրոշմանշային վճար և օրենքով սահմանված դեպքում սոցիալական վճարը փոխհատուցելու համար 3 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 25,000 դրամի չափով, և 9 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով։ Այսինքն, եթե փորձաշրջան է անցնում, ապա հեռանկարը 1 տարվա պայմանագիր կնքելն է։ Եվ երրորդ բաղադրիչը վերաբերվում է ծրագրի շրջանակում գործատուին առաջարկել միանգամից 300,000 դրամի չափով միանվագ փոխհատուցում, եթե վերջինս առնվազն 1 տարի ժամկետով կկնքի ուրեմն աշխատանքային պայմանագիր։ Նշեմ, որ մենք նաև 1 այլ նախագծով, որն արդեն վարչապետի աշխատակազմում է, հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության պետական այսպես ծրագիրն ենք ներկայացնելու, եթե օրինակ պատերազմի մասնակից այս նույն շահառուները կունենան հաշմանդամություն, գործատուն կկարողանա օգտվել նաև իր աշխատանքային միջավայրի հարմարեցումից, մինչև 500,000 դրամ աջակցություն կտրամադրվի, այսինքն սա համատեղ մենք կարողանանք ուժի մեջ կմտնի և կկարողանանք հնարավորինս ներառական միջավայր ապահովել։ Ընդհանուր նախագիծը վերաբերվում է այս մանրամասներին, խնդրում եմ հաստատել։